Ստացել են ստեղ վերև շուտ։ Գրի Վարդենիսի քննչական բաժանմունքի քննիչ Ասուքեսյանից ստացան։ Վարդենիսի բաժանմունքի Քննչական բաժանմունքի քննիչ։ Ստացա։ Ստացա, ուրեմն թիվ գրեցիր, ուրեմն թիվ 311 0 0402 13 քրեական գործի վարույթը կարճելու և քրեական հետապնդում չիրականացնելու մասին որոշումը։ Մի րոպե։ Օրինակները։ Հետապնդում չիրականացնելու որոշման օրինակները։ Ստորագրի Աշոտ Անուշավան Պետրոսյան, ամիս ամսաթիվ։ Ամսի քանիսն է։ 12։ 12 03 շրջին։ Միսի քեզի, ուրեմն Աշոտ, մյուս որոշմանդ մասին, միսի է ես նայել։ Ուրեմն որոշումը հայտնվել է ինձ, մամադ ստորագրել է դրա համար, ես որ էդի չեմ տվել ձեզի, ուրեմն էդի ճիշտ եմ արել, օրենքով եմ արել, որ էդի չեմ տվել, վերցրել եմ։ Որոշման օրինակը դու էդի կարաս ստանաս, դիմում գրես, էդի կարաս ստանաս։ Նայես թե գրած է, որոշումը հայտնվել է ինձ, էսի բլանկի ձև է սա, իսկ եթե գրած էր որոշման օրինակը ստացա, էդի ուրեմն էդ վաղ ես պետք է տայի ձեզ, էդի եմ նայել, հավանաբար դրա համար էլ էդից մի բան եղել է, հետ եմ ուզել կամ ինչ-որ մի բան։ Չէ, հետ վերցրի, ես ասի դատարան եմ տալու, ես ասի դատարան եմ տալու, դու ասի չէ, որ դատարան ես տալու, պետք սրա համար եմ տվել, ես սրա համար եմ։ Հա, դե հիմա դիմում դրա իրավունքը, դիմումը կգրես, ուրեմն, դիմումը կգրես, միաժամանակ, ես ասում եմ, քրեական գործը, ես քեզ բանավոր ասում եմ, տես, մենք քրեական գործը գտնվում է դատախազության մոտ։ Պիտի հետ գա, գնում է օրինականությունը ստուգվում է, հետ է գալու։ Մենք էդի քեզի կտանք հետ գալուց հետո։ Քանի ամիս հետո։ Ամիս դժվար, չգիտեմ։ Ես գիտեմ, մեն այ մի գործը հələ 4 ամիս է, 5 ամիս է, հələ դատախազությունում։ Այս որոշման պատճեն դու կարաս ունենաս։ Երբ։ Սուքասյան ջան։ Ես հենց այսօր տան դատարան գործը։ Էսի տար, խնդիր չկա։ Չէ, էսի չէ։ Այդ մի որոշում է։ Այդ մի որոշում ինչի համար է ճանաչել։ Չէ, ես որ էդի քեզի տամ, ես ուզում եմ քեզի օգտակար լինեմ, իսկան տեղ էդի ասել ես, բայց Բայց այդ որոշումը ես ինչ։ Ես երկրորդը ստորագրեմ, արդեն անցել է։ Մի բա որ ընդ մեջ մի հատ վրիպում լինի, ասենք, էսի ես այս որոշումն է սա։ Բա որ հանկարծին մոդս չի, որ ես վերցեմ համեմատեմ նայեմ, ստորագրեմ տամ քեզ։ Դե չի որոշումը։ Էսի ասեմ, հա էս է, բա որ ընդ ասենք խոսքից թե 8 եղավ, փոխաձեռնենք, խոսքի տանենք ուրիշ կոմպյուտերի վրա հանելու ժամանակ մի հատ տար փոխաձեռնենք։ Նրա վրա։ Հա, ասենք։ Ստեղ մի ես է, էսի հանեմ ստորագրեմ տամ քեզի, դիմում գրես, հանեմ ստորագրեմ։ Բա որ հանկարծ ընդ մի բան ուրիշ եղավ, մի բան, հետո քրեական գործ ուզենք, դառնա պաշտոնական կեղծիք։ Սուքասյան ջան, ես չգիտեմ ինչ եք անում։ Նա մի հատ ես լեռի կնայեմ։ Այդ նայեմ։ Ես էսի կնայեմ։ Ճանաչելու որոշում, տես։ Եթե տուժող ճանաչել ես, ինչ պետք չէ, ցպից թուղթը, որ ճանաչել ես, գցել կոմպյուտեր։ Ինձ պետք է, որ ես մտնեի դատարան։ Չէ՞։ Ես 4 ամիս հետո, եթե մտնեմ դատարան, ինձ պետք չէ 4 ամիս հետո։ Գնա ասենց արա, գնա դատարան դիմի, ասա որ ճանաչվել տուժողի խի արձանագրությունը տվել եմ, լքա։ Ոչ, ման չես տվել։ Իհա, այս բլանկը տվել եմ ես մամայիդ արդեն։ Այսի, որ իրավունք պարտականություններն է պարզաբանվում։ Տուժողի իրավունք։ Այսի մամայիդ մոտ է։ Էսի հենց մի կա, այս, հա, էսի հենց մի կարամ անում տամ էլի։ Էսի տես գրած է, որ օրինակը ստացա, արձանակ տես թե գրած արձանագրության պատճեն ստացա։ Հա, էսի ընդ գրած է որոշումը հայտնվել է ինձ։ Ստորագրում է, որ իրան հայտնվել է դրա համար։ Դրա համար եմ ես այդ։ Ես դրանով ինչ կարամ, դատարան դրանով ինչ կարամ։ Այստեղ գրած է, նայ ասեմ, նայ այստեղ գրած է։ Հիմքդ կասեմ, թող դատարանին ուզի, թող դատարանի վեզին։ Նայ քեզ իրավաբանորեն է բացատրել։ Սուքասյան ջան, դա ավելի դուք ես գիտեմ ինչ ա կատարվել այստեղ, նորմալ ա, ապրեք, գոհ եմ, ինձ այդ ոչ է տապեք, ոչ է, այս ինձ հերիք ա, որ կեղծիք չբացահայտիկ, մնացածը նորմալ։ Ապրեք, գոհ եմ։ Բայց իրարից չեմ նեղանա։ Ես նեղանալու քեզանից խնդիր չկա։ Դու ինչ ուզում ես։ Եթե դու իմ դիմումը ես ընդեր պարզ-պարզ գրել եմ, որ 99 թվին Թագուհի Բոյախչյանը աշխատել է գյուղապետարանում, 2000 թվին Թագուհի Բոյախչյանը վերընտրվել է ու իր պաշտոնավարման ընթացքում կատարվել է այս ձևի կեղծիք։ Իսկ դուք ասում եք հստակ ինքը նշել է, որ Թագուհին։ Ես ընդեր նշել եմ դիմումի մեջ, որ ես չեմ իմանում ով ա կատարել կեղծիքը, բայց գիտեմ, որ Թագուհի Բոյախչյանը պաշտոնավարման ժամանակի ընթացքում է կատարվել։ Էդի դու, էդի որ գրում ես այդքան, գրի, լրագրաբանական ենք փորձել։ Կնշանակի Թագուհի Բոյախչյանի ժամանակվա աշխատած ոչ մի քարտուղարուհու, ոչ մի քարտուղարի լրագրաբանական փորձաքննության չեք նշանակել։ Ո՞վ ասում։ Ես։ Դուք նշանակել եք իմը, դուք նշանակել եք Ծատուրյան Կարենինը, որ աշխատել է ընդհանց հետո Գաբրելյան Աշոտի ժամանակով, նշանակել եք Թագուհի Բոյախչյանին, ուրիշ ոչ մեկի։ Ուրիշ ոչ մեկի։ Ու անուն նշել ես, որ կոնկրետ կասկածում ես։ Այսինքն ես նշել եմ, որ չգիտեմ ով ա, ասում ես Թագուհին է, բայց ես ասում եմ, Թագուհին էլ ասում է դու ես։ Իմ նախադասության մեջ ես ասում եմ, բովանդակության մեջ նամակ, որ ես գիտեմ, որ Թագուհի Բոյախչյանի պաշտոնավարման ժամանակը ընթացքում ա կատարվել։ Բայց չգիտեմ ով ա կատարել։ Դուք պիտի Թագուհի Բոյախչյանի ժամանակահատվածում ով ա աշխատել։ Էսի ասեմ, էդի ով որ կատարել է անգամ, էսի որոշումը միշտ գրված է, ով որ կատարել է անգամ, պարզված չի, էդի պաշտոնագիտի հանցագործությունը, կարող է եւ օրինական արել է։ Ո՞նց է օրինական արել։ Դե էդի կգնաս այդ որոշումը կկարդաս, Հա, կարող է օրինական արել, չէ՞։ Դե մենք էդի չենք կարող, քո ուրեմն հաղորդմանը դեռ մի բան էլ ելը, որ քո վերաբերյալ են որոշում կայացրել, ու բարեշ սուտ ցուցմունք տալու համար էլ քրեական չէր հիմա։ Այսինքն ես սուտ եմ ցուցմունք Պրյամո ասում ես Թագուհին է, դու պրյամո ասում ես։ Պրյամո ասում եմ, իր պաշտոնավարման ընթացքում է կատարվել։ Դու գրել ես, Ու մինչև հիմա էլ ասում եմ։ Ինչ որ գրել ես, էդի քրեական գործում է, էդի փաստակարված է քրեական գործի հետ։ Ես, հա, դրա օրինականությունը դրա օրինակի մոտ էլ կա։ դատախազին, լսի, Դրա օրինակի մոտ էլ կա։ Ես էլ ուղարկել եմ գլխավոր դատախազին։ Որտեղ ուզում ես, էդի ուղարկել քեզի, որտեղ այդ քրեական գործը սպասվում է գլխավոր դատախազին, եթե կգտնեն։ Իսկ ինչ մնում ա, որ դու այդ օրինակը չես ուզում տալ։ Ես էդի քեզի ուրեմն բացատրեմ, այս դե, քեզի պարզ հայերեն բացատրում եմ, էսի բլանկը, որ քրեական գործը բացեմ, որ տուժող տենաս։ Տուժողին մենք, ուրեմն ես էդի հետ եմ վերցրել ու ճիշտ եմ արել։ Ես էդի քեզ ասում եմ, ես տայել եմ, նայ քեզ ինչ եմ ասում, որոշումը հայտնվեց ինձ գրածը։ Մաման ստորագրում է դրա համար, որ իրան հայտնվել է որոշումը։ Հա, բանավոր ձևով ես հայտնել։ Այս տես, իսկ ստեղ, այս մյուս արձանագրության տակ, այս իրավունքների պարտականությունը գրած է, Ես ինչ որ արձանագրության պատճեն ստացա, ստորագրումը ամիս ամսաթիվն է դրում, որի տակը որ ինքը ստորագրել է, ուրեմն ստացել է, հանձնել։ Նրա տակ էլ է ստորագրել։ Նրա տակը ստորագրել է, որ իրան հայտնվել է։ Այստեղ գրած է որոշման պատճեն հայտնվեց ինձ, որոշումը հայտնվեց ինձ, այսինքն հայտնվեց իրան, որ քեզի ճանաչել ենք տուժող։ Հասկացա՞ր։ Եթե սրա պատճեն դու կարաս ստանաս, ես քեզ ասում եմ, երբ որ քրեական գործը գա, դու կգրես ուրեմն քննչականի պետի անունով, քննչականի Կարող 6 ամիս հետո գա, մի տարի հետո գա։ Այդի չգիտեմ արդեն, Աշոտ, դա ինձանից կախված խնդիր չէ, ես էլ պարտավոր չէի տալու, ասեմ քեզ։ Ուզում են գնաք, ես գիտեմ որ քո հարցն հենց է, որ դու բողոք արի, ինչ չի, որ ես չգիտեմ։ Ես բողոք արկել եմ, միանշանակ, միանշանակ։ Թագուհի Բոյախչյանն էլ իր ժամանակվա ընթացքում աշխատած քարտուղարն է, քարտուղարուհիներն էլ, ով արել է, այդ ձեռագրի տերը ով է, էդի հաստատ պատասխան տա։ Իսկ ով որ այդ գործը փակեց, ով է այդ գործը հետևում կանգնած, ինքն էլ է պատասխան տալու, միանշանակ։ Էսի բացվելու է։ Գործը ուրեմն որոշումը կայացրել եմ ես, ես իմ որոշմանը տեր եմ։ Դու քո որոշմանը տեր ես, իսկ գործի ու հետևը ով է կանգնած, այդ մարդը իր հետևը կանգնելուն տեր չի լինելու։ Դու կարող է ես չգիտեմ ինչ ա կատարվում Վարդենիսի շրջանում, մանավանդ Ծափաթայ գյուղում, որը որ Թագուհի Բոյախչյանն է գյուղապետը։ Ես այդ դրանք լրիվ գիտեմ, ամեն ինչը գիտեմ։ Լավ է, նորմալ է, ապրեք։ Այդ իրանք չեն եղանալ։